մեր արդեն իսկ ունենք, աշխատենք եւ սոցիալական հարցերի նախարարությունն է մեր գործընկեր կառույցը այս թեմայով եւ առհասարակ մնացյալ բոլոր մարմինները, այդ թվում պաշտպանության նախարարությունն է, տեսանկյունից եւ այսպես շարունակ, բայց ուզում եմ նաեւ կենտրոնանալ համայնքի վրա, համայնքի հետեւողականության վրա, ընտանիքի դերի վրա եւ մարդ անհատի դերի վրա, որովհետեւ շատ ճիշտ եք նկատում, որ ընկալման փոփոխություն եթե չեղավ, որքան էլ որ վերահսկողություն ավելի խիստ լինի, միեւնույնն է, պրոցեսը չի գնա այն ուղղությամբ, ինչ որ մենք ունենք, որովհետեւ նույնիսկ եթե մարդիկ հիերարխիկ կառուցվածքով քրեական ենթամշակույթի խմբավորման մաս չեն, բայց մոտեցումները, ընկալումները, հարցերը կարգավորելու մեթոդաբանությունն ու եղանակները կիսում են, հասկանալով կամ չհասկանալով, որ դրանք բնորոշ են այդպիսի ենթամշակույթին, այնպես որ այստեղ մեծ դաշտ ունենք աշխատանքի ընկալման մակարդակով նաև փոփոխությունների, որովհետև մտածողության փոփոխությունն է, որ կբերի օրինաչափ արդյունքի եւ հանցագործության կանխարգելման նոր ռազմավարության նախագծի մեջ մենք հենց այս հարցը շեշտադրել ենք եւ գնալու ենք այդ ուղղությամբ քայլերի ձեռնարկման ճանապարհով։ Ինչ վերաբերում է կիբեռհանցագործություններին, այո, ժամանակս կարճ է, դրա համար առանձին հանցագործությունների առանձին չանդրադարձա, բայց զեկույցում մանրամասն կա նաև այս դրվագը։ Նշեմ, որ մենք ունենք ձևավորված քրեական ոստիկանությունում կիբեռհանցագործության դեմ։